Ողջույն սիրելի հայրենակիցներ, եթերում Նեանտապանն է։ Եվ այսօր մենք զրուցելու ենք սոցիոլոգիական գիտությունների թեկնածու պարոն Հայկ Տրունյանի հետ։ Ողջունում եմ պարոն Տրունյան։ Շնորհակալ եմ, որ ընդունել եք հրավերը։ Վերջին օրերի հիմնական թեման Իսրայելի կողմից հայոց ցեղասպանության ճանաչման հարցն է, կճանաչի արդյոք Քնեսետը թե ոչ, կառավարությունը ճանաչել է, բայց այդ հարցին արսի հետ առնչվում են բազմաթիվ այլ հարցեր, որոնք վերաբերում են ամբողջ տարածաշրջանին, Հայաստանի դիրքի եւ դերի մասին են շատ սկսել խոսելը վերջին այս օրերին Հայաստանի շատ վերլուծաբաններ։ Այսօր ես եւս կցանկանայի այդ հարցին անդրադառնալ Եվ իհարկե մենք խոսենք Իսրայելի դիրքորոշման մասին եւ այսպես Հայաստանի դիրքը եւ դերը տարածաշրջանում ես կխնդրեի եթե հնարավոր է այժմ դիտարկենք ինչպես են այն տեսնում տարածաշրջանում գործող տարածաշրջանի երկրները առանձին Իրան, Թուրքիա, Ադրբեջան, Ռուսաստան Ինչպես են Հայաստանի դիրքը եւ դերը ընկալում տարածաշրջանի երկրների հետ աշխատող քաղաքականություն վարող երկրները, խոսքը գնում է Եվրամիություն, Միացյալ Նահանգներ, Չինաստան եւ ամենակարևոր հարցը, ինչպես է Հայաստանը, բուն Հայաստանը պատկերացնում իր դիրքը եւ դերը տարածաշրջանում։ Համեցեք։ Ձեր տված հարցի մեջ կան մի քանի հարցեր։ Որ հատվածից ուզում եք այդ հատվածին անդրադառնալ։ Ինձ թվում է ամենակարևոր պահը նրանում է կայանում, որ մենք դարել ենք մերձավոր արևելքի մաս, ոչ թե Կովկասի մաս, որը մինչև վերջի 30, եթե ոչ ավել տարիներ մենք եղել ենք Կովկասի մաս, որովհետև մեր քաղաքականությունը ուղիղ կապ է ունեցել Ռուսաստանի հետ, մենք եղել ենք Ռուսաստանի դաշնակիցը, բայց հիմա մենք արդեն դարել ենք մերձավոր արևելքի մաս։ Դարել ենք թե դիտարկվում ենք։ Դարել ենք։ Ինչ է նշանակում դարել։ Դա նշանակում է, որ մենք հիմա մտել ենք մերձավոր արևելքի տարածաշրջանի շահերի մեջ, ոչ թե Կովկասյան շահերի մեջ, այ մերձավոր արևելքի։ Ու հիմա վերջին ընտրությունները ցույց տվեց, որ Ռուսաստանը մեզ որպես ակտիվ ճակերտավոր ակտիվ մեզնից հրաժարվել է կամ էլ վաճառել է Թուրքիային կամ Ադրբեջանին, եթե սենց ինչ-որ կոպիտ կամ վուլգար ձևով ասենք, ու դա նշանակում է, որ մենք մտնում ենք ուրիշ տարածաշրջան։ Ոստեղ կան մեր համար կամ շանսեր, կամ էլ շատ մեծ մարտահրավերներ։ Ինչու՞մ են կայանում շանսերը։ Շանսերը կայանում են նրանում, որ հիմա մերձավոր արևելքը ինքը իրանում շատ բարդ process-ների մեջ է։ Ինքը փոխվում է եւ իր լանդշաֆտով, տարածքներով, պետությունները մեծանում են, պետությունները փոքրանում են, ազդեցությունն է աճում եւ փոխվում է իր գեոպոլիտիկայի ձևավորմանը։ Նայեք, Հայաստանը հիմա շատ հետաքրքիր process-ների մեջ է, որը եւ ինձ թվում է ոչ մեր իշխանությունը, որ մենք որպես հասարակություն չենք հասկանում։ Հիմա Իսրայելը ունի արդեն գնում է բաց կոնֆլիկտի Թուրքիայի հետ, որը իրականում սրանից 5 տարի առաջ պատկերացնելը շատ բարդ էր, որովհետեւ Իսրայելի մեկ էլ Թուրքիայի տնտեսությունը շատ խոր կապակցություն ունի իրար հետ։ Բայց այսօր մենք տեսնում ենք ոնց եւ Թուրքիայի կողմից ուղիղ հայտարարություններ են անում, որ գրավելու են Իսրայելը եւ կայսերական գաղափարախոսությունն են տարածում եւ Իսրայելի կողմից ենք մենք լսում նույնպիսի արձագանքներ, որ իրենք հասկանում են, որ կայսերական Թուրքիան, օսմանական Թուրքիայի տարածքները չի կարող վերադարձնի ու իրենք դեմ են դրան։ Ու հիմա այս process-ների մեջ երկու ուժերին էլ պրոքսի ուժեր են պետք։ Ու Իսրայելը Հայաստանին նայում է որպես ապագա պրոքսի ուժ, որը օգտագործելու է Թուրքիայի դեմ։ Ու այս ամենը ես չեմ ասում վերլուծելով, թե ինչ են բաց եթերներում խոսում իսրայելական վերլուծաբանները, այլ ասում եմ նա ինչ խորքային ներքին աշխատանք է տարվում ու ներքին նարատիվային փոփոխություններ է լինում Իսրայելում։ Վերջի 3 ամսվա մեջ Իսրայելը իր ինֆորմացիոն պատերազմի դոկտրինան ձևափոխել է եւ որտեղ հիմք է դրել, որ ուշադրությունը կայացնելու է երկու հարցի վրա։ Առաջի հարցը
հարցը դա անտիսեմիտիզմը աշխարհում տարածվելու դեմ պայքար տանելու, երկրորդ հարցը տարածաշրջանում Իսրայելի դերը ուժեղացնելու եւ նոր պարտներներ գտնելու։ Այդ պարտներներից մեկը Իսրայելը տեսնում է Հայաստանին, բայց Իսրայելը ունենալով նույն ձևի խոր դաշնակցություն Ադրբեջանի հետ, հիմա փորձում է հասկանալ ոնց հայկական հարցը Հայաստանին օգտագործելու է Թուրքիայի դեմ։ Նույն ձևի Թուրքիան Հայաստանին տեսնում է որպես պրոքսի ուժ Ադրբեջանի դեմ։ Շատ հետաքրքիր process-ներ են գնում, որը բարդ սիստեմաների մասին է։ Նայեք, Թուրքիան լավ պատկերացնում է, որ այսօր Իսրայելը շատ լուրջ ազդեցություն ունի Ադրբեջանի վրա։ Ու Թուրքիան մրցակցության մեջ է Իսրայելի հետ, որ ով կարող է ավելի խոր ազդել Ադրբեջանի քաղաքականության վրա։ Ու այս process-ի մեջ մենք Թուրքիային պետք ենք որպես proxy ուժ, որ Ադրբեջանի վրա ազդեցություն կատարի։ Սա հնչում է շատ բարդ ու ոչ իրական, բայց թուրքական պոլիտիկան ինքը իրանով բարդ process-ներ են, ու Թուրքիան հիմա Հայաստանին նայում է որպես այդպիսի ուժ։ Բացի դրանից, Թուրքիան հիմա ներսին բանակցությունների մեջ, տարբեր քաղաքական գործիչների հայտարարություններում արդեն պարզ է դառնում, որ Թուրքիան ուզում է Հայաստանին տեսնի որպես ուժ, որի միջոցով ինքը իր հարաբերությունները եվրոպական պետություններում ավելի է ուժեղացնելու կամ Հայաստանին օգտագործելու է որպես կամուրջ եվրոպական պետությունների հետ հարաբերությունները Թուրքիան, այո։ Նույն ձևի մեզ օգտագործելու է Ադրբեջանին հիշեցնելու, որ դուք ունեք խնդիրներ, ու դուք եթե Թուրքիայի չաջակցեք կամ Թուրքիայից հեռու գնաք, կա Հայաստան, որի միջոցով մենք ոնց ձեզ օգնել ենք, նույն ձևի կարող ենք ձեզ խանգարենք։ Ադրբեջան ամենավատ իրավիճակի մեջ հիմա Ադրբեջանն է, որովհետև Ադրբեջանը պետք է ընտրություն կատարի կամ Թուրքիայի կամ էլ Իսրայելի կողմ ընդունելու հարցում։ Իսրայելում հիմա նոր process-ներ են սկսել, որտեղ մեծ քանակի վերլուծաբաններ, քաղաքական գործիչներ հայտարարում են, որ իրենք գոհ չեն նրանից, թե ոնց է Իսրայելին աջակցել Ադրբեջանը իսրայելական, ամերիկական, Պարսկաստան պատերազմի ժամանակ։ Սա երևի առաջի անգամ է, որ Իսրայելում բաց խոսում են հակաադրբեջանական քաղաքականության մասին։ Երբ որ Իսրայելի կառավարությունը այս որոշումը կատարեց ընդունելով Հայոց ցեղասպանության հարցը, իսրայելական մասնագետները, դիվանագետները եւ վերլուծաբանները Ադրբեջանի էլիտայի հետ բանակցության մեջ են եղել։ Ու այն հայտարարությունը, որ Ադրբեջանը արեց, ցույց տվեց, որ Ադրբեջանը ֆորմալ հայտարարություն արեց։ Ինքը ոչ սանկցիոն հայտարարություն արեց, ոչ ինչ-որ վիրավորական հայտարարություն արեց, որը իրենց դասական սթայլի մեջ է մտնում, որը ցույց է տալի, որ Ադրբեջանը համաձայնության հետ է եկել Իսրայելին այն որոշումների հետ, որը Իսրայելը կատարել է։ Սա այս բարդությունը ցույց է տալի, որ մենք այս պահին շատ կարևոր ինչ-որ օբյեկտ ենք դառել տարածաշրջանում, որին բոլորն ուզում են օգտագործեն։ Հարցը նրանում է կայանում, իսկ մենք ինչ ենք մեզնից ներկայացնում, մենք ոնց ենք պատկերացնում մեր դերը, ու մենք ոնց կարող ենք այս հնարավորություններն օգտագործել, որովհետև այս հնարավորությունները նույն ձևի շատ մեծ վտանգ ու մարտահրավեր են մեր համար։ Ինչու՞, որովհետև սա էգզիստենցիոնալ հարց է, այս պատերազմը, որը կարող է ապագայում լինի Թուրքիայի մեկ էլ Իսրայելի դեմ, դրա մեջ պրոքսի ուժը միշտ երկրորդական է դառնալու ու զոհաբերման ներկայանալու, դա մենք ենք լինելու։ Ու պատասխանելով ձեր հարցին, թե ինչ պետք է մենք անենք, ուզում եմ մի հատ պատմություն պատմեմ, սրանից մի 2 օր առաջ իմ ընկերոջս հետ Երևանի կենտրոնում մի սրճարանում նստած շփվում էինք տարբեր բաների մասին, օրինակ մեր պատմության, մեր քաղաքակրթության, մշակույթի մասին, մեր կողքին մի հատ տարիքով տղամարդ էր նստած, որը դիմեց մեզ ասելով, որ իրեն հետաքրքրում է այս թեման, ինչով մենք շփվում ենք, մի 2 հարց տվեց ու վերջում ասեց, որ ինքը չի հավատում պատմությանը որպես գիտության
ու ասեց օրինակ ես մինչև հիմա չեմ հասկացել հայոց ցեղասպանությունը եղել է թե չի եղել։ Սա խոսում էր մի տղամարդ, որը արտաքինով բավականին լավ պատկառելի էր, այո, ինտելիգենտի դեմք ուներ։ Սա նշանակում է, որ մենք ունենք կարևոր խնդիր։ Առաջինը մենք պետք է հասկանանք, թե մենք ինչ ենք ուզում ինքներս մեզնից, ոնց ենք պատկերացնում մեր դերը մեր տարածաշրջանում։ Այսպիսի կարևոր հարցեր, որը հայոց ցեղասպանության հարցն է, ոնց ենք մենք ինքներս պատկերացնում։ Ու սա դառնում է, որ առաջինը մենք մեզնով պետք է զբաղվենք։ Ու հիմա այդ հարցը ինձ թվում է ավելի կարևոր է, քան թե հասկանալ, թե ինչ են ուզում անել հարևան պետությունները։ Ինչու է կարևոր, որովհետև մենք երբ որ կարողանանք ձևավորենք մեր ստրատեգիական պատկերացումը, մեր դերը տարածաշրջանում, մեզ հեշտ կլինի հասկանալ, թե ոնց հասնելու այս նպատակին պետք է մենք դիրքորոշում կատարենք Թուրքիայի հանդեպ, Ադրբեջանի հանդեպ, Իսրայելի հանդեպ։ Դրա համար առաջինը պետք է ինքներս մենք ձևավորենք, թե ինչպիսի պետականություն պետք է ունենանք, ինչպիսի հարաբերություն Սփյուռքի հետ պետք է ունենանք։ Մենք դառնում ենք մետապետություն, թվային պետություն, որը ոչ թե մենակ օֆլայն այս տարածաշրջանում է, այլ օնլայն մեծ հարթակի մեջ է լինում, որի միջոցով ազդելու է ամբողջ աշխարհի վրա ու իր շահերն է տարածելու։ Մենք ինչպիսի հարաբերություն պետք է ունենանք ավտոխտոն ազգերի հետ, դա որոնք ապրում են ու դարեր շարունակ ապրել են հայկական լեռնաշխարհում, այսօրվա Թուրքիայի տարածքում, Լիբանանում, Կովկասյան պետություններում եւ Հյուսիսային Կովկասում, այս է ամենակարևորը։ Եթե մենք սա ճիշտ ձևի ձևավորենք, մենք մեր դերը կպատկերացնենք, որ դուք պատկերացնեք, մենք ավելի մեծ ենք, քան ինքներս միջև հիմա մեզ պատկերացնում ենք, որովհետև լինելով 3 միլիոնանոց պետություն, մենք ունենք մեծ ազդեցություն մոտավոր 100 միլիոն մարդկանց վրա։ Դրանց մեջ մտնում են ավտոխտոն ազգերը, որոնք մոտ 18 ազգություն են, դրանց մեջ մտնում է մեր Սփյուռքը, դրա մեջ մտնում է միաֆիզիտները, հին քրիստոնեական ազգերը, որոնց հետ մենք դարեր շարունակ հարաբերություններ ենք ունեցել։ Սրանք ոչ մեկը բացի մեզնից չունեն պետականություն։ Ու այս պետականությունը շատ կարևոր բան է, որը մեզ հնարավորություն է տալի այս 100 միլիոն մարդկանց ներկայացուցիչ դառնալ աշխարհում։ Եթե մենք կարողանանք այսպիսի պետականություն ձևավորենք, ու սա լինի ոչ օֆլայն, այլ լինի եւ օնլայն, դա մետա պետականություն լինի, սա մեզ շատ մեծ հնարավորություն կտա ազդել եւ Թուրքիայի վրա, եւ Իսրայելի վրա, եւ ազդել ուրիշ ոչ մեր ռեգիոնալ տարածքի պետությունների վրա, ճիշտ հարաբերություններ ձևավորել Հնդկաստանի, Ամերիկայի հետ։ Օրինակ մի հատ պատմություն եմ ուզում պատմեմ, նայեք, այսօր Ամերիկայում կա լուրջ խնդիր, դա ամերիկական քրիստոնեական հավատքի խնդիրն է։ Ամերիկան փորձում է ձևավորել քրիստոնեական կենտրոն Ամերիկայում ու այս կոնֆլիկտը Հռոմի Պապի հետ, կոնֆլիկտը եվրոպական պետությունների հետ, որը Տրամպի թիմակիցների եւ Եվրոպայի եւ Հռոմի հետ է կատարվում, սա հենց նոր կենտրոն ստեղծելու հարցն է։ Նոր արևմուտքի կենտրոն ստեղծելու հարցն է, արևմուտքի քաղաքակրթության կենտրոն ստեղծելու հարցն է, որի հիմնական հարցը դա քրիստոնեությունն է։ Որ դուք պատկերացնեք, հիմա Ամերիկայում կա լուրջ կոնֆլիկտ հենց քրիստոնեության հետ, որովհետև այն քրիստոնեությունը, որը հիմնականում տարածված է Ամերիկայում, դա բողոքականներն են եւ եվանգելիական ուղղությունները, որը շատ ուժեղ ազդեցություն ունի նույն իսրայելական պետության միջոցով։ Ու հիմա Ամերիկայում տարբեր փիլիսոփաների, քաղաքական գործիչների կողմից հարց է բարձրացվում, որ սրանք կապ ունեն քրիստոնեության հետ, թե չունեն։ Որն է քրիստոնեությունը, որն է Աստվածաշնչի առաջի խոսքը, ճիշտը, ու իրենք գալիս են պատասխան, որ սրա պատասխանը մենք կարող ենք գտնել ոչ թե Իսրայելում, այլ կարող ենք գտնել հին քրիստոնեական եկեղեցիների միջոցով։ Դուք պատկերացնում եք, սա ինչ լուրջ մարտահրավեր է աշխարհի ամենահզոր պետության մեջ, որը ուզում է փնտրել այս հարցի պատասխանը հին քաղաքակրթական քրիստոնեական պետությունների միջոցով, որից եզակին ով ունի պետականություն, դա մենք ենք։
Հիմա այսը մենք պետք է կարողանանք օգտագործենք, որ դառնանք ինչ-որ մի հատ կետ, որը կկարողանա լինի միջնորդ տարբեր մշակույթների մեջ։ Մենք պետք է փոխենք մեր հարաբերությունը Իրաքի հետ, որովհետև Իրաքը արդեն երկար տարիներ փորձում է, ուղարկում է նշաններ Հայաստանին, որ ուզում է մեր հետ հարաբերություններ ստեղծի, բայց մենք մինչև հիմա ոչ մի պատասխան չենք տվել այդ հրավերին, համագործակցության հրավերին։ Մենք պետք է կարողանանք ճիշտ հարաբերություններ ձևավորենք Եգիպտոսի հետ, որովհետև Եգիպտոսը այսօր կարողացավ Պարսկաստանի այս պատերազմի միջոցով ժամանակ ինչ-որ նեյտրալիտետ պահի, ու մեզ պետք է այսպիսի պետությունների հետ ճիշտ ձևի հարաբերություններ պահպանել, ու եթե հիշեք մի 2 տարի առաջ Եգիպտոսի նախագահն էր եկել Հայաստան, ու սա շատ լուրջ առաջարկ էր մեզ, որովհետև Եգիպտոսը այսօր իր ուժերը կամաց-կամաց լայնացնում է, նույն ձևի հարաբերություններ ձևավորելով եվրոպական պետությունների հետ, ԱՄՆ-ի հետ, սա նշանակում է, որ մենք պետք է կարողանանք ճիշտ ձևի պատկերացնենք ինչ պրոցեսներ են կատարվում, որովհետև այս պրոցեսները բերելու են նրան, որ Թուրքիան ունենալու է լուրջ խնդիրներ, այսօր Թուրքիայում կա սոցիոլոգիական դեմոգրաֆիայի խնդիր, իրենց մոտ ծննդաբերության քանակն է շատ քիչ, իրենց մոտ իմիգրացիան է շատ բարձր, շատերը Թուրքիայից դուրս են գալի, տնտեսության վիճակն է ծանր, ու սրան գումարած Թուրքիան օսմանական կայսրության գաղափարախոսությունն է փորձում տարածել։ Սա բերելու է իհարկե վատ արդյունքների Թուրքիայի համար։ Մենք պետք է սա կարողանանք պատկերացնենք ճիշտ ու հասկանանք, թե ոնց ինչքան պետքա խորանանք Թուրքիայի հետ, ինչքան պետքա խորանանք ուրիշ պետությունների հետ, հասկանալով, թե նրանց արդյունքը կամ ապագան այդքան էլ դրական չէ։ Նույն ձևի խնդիրների մեջ է այսօր Իսրայելը։ Հիմա լուրջ կոնֆլիկտի մեջ են իսրայելական, մեկ էլ ամերիկական էլիտաները, որովհետև ամերիկական էլիտաները արդեն փորձում են այս MAGA ծրագիրը, որը Տրամփը հայտարարել է, որի հիմքը նրանում է, որ Ամերիկան առաջինն է, ու ամեն ինչ մենակ Ամերիկայի համար, սա բերելու է նրան, որ Ամերիկան իր ազդեցությունը, մեկ էլ օգնությունը Իսրայելին կրճացնելու է։ Ու Իսրայելում վերջի մի քանի տարվա մեջ 250,000 մարդ է դուրս եկել Իսրայելից։ Սա էլ է մարտահրավեր, որը ապագայում լուրջ խնդիրներ է բերելու Իսրայելին։ Իսրայելում լուրջ արտահերթ է կատարվել տնտեսական ստարտափների մոտ, կազմակերպություններին, որոնք լուրջ ներդրումներ են անելու ցեղը Իսրայելում։ Մենք պետք է այս ամենը պատկերացնենք ու ճիշտ դիրքորոշում կատարենք, որի միջոցով մեր ապագան ճիշտ ձևի կձևավորենք։ Շնորհակալություն այս լայն պատասխանի համար, բազմաթիվ հարցեր դեռ ես կարծում եմ ոչ հիմա այս պահին, որոնք ինձ մոտ ծագել են, դրանցից բացի, եթե նորից լսեն ձեր այս խոսքը, ձեր պատասխանը, բավականին մտածելու թեմաներ եւ ուղղություններ դուք ուրվագծեցիք։ Առաջինը, ձեր այդ պատմությունը, այդ սրճարանում, այդ հանդիպման հետ կապված, ինձ հուշում են, որ գովազդի պահն է, գովազդի դուրս գանք, գովազդային ընդմիջման դուրս գանք, վերադառնանք եւ անդրադառնանք այդ ձեր պատմությանը, որպեսզի հասկանանք, թե ինչ էր հիմքում ընկած այդ մարդու խոսքի, որը նա ասում է, ես այնքան է խաչիջվել, որ ես այժմ պատմությանը չեմ հավատում եւ չգիտեմ որն է ճիշտ, որն է սխալ։ Գովազդ ենք հայտարարում եթերում, սիրելի բարեկամներ, մնացեք մեզ հետ, կվերադառնանք, շարունակենք զրույցը։ Ֆելիչե ժամանակակից ատամնաբուժական կլինիկա։ Այստեղ հարմարավետությունն ու խնամքն առաջնային են։ Այստեղ կիրառվում են ատամնաբուժական ամենաժամանակակից տեխնոլոգիաներ, ճշգրիտ ախտորոշում, արդյունավետ բուժում, նուրբ փորձառություն եւ անհատական մոտեցում։ Սկսած սովորական մանրուքներից մինչև առաջադեմ ընթացակարգեր, այստեղ դուք գտնվում եք բարձր որակավորում ունեցող եւ փորձառու ատամնաբուժական մասնագետների ձեռքերում։ Մեր բարեկամական եւ հյուրընկալ անձնակազմն այստեղ է յուրաքանչյուր այցը հաճելի դարձնելու համար։ Ֆելիչե, ձեր առողջ եւ ամենաերջանիկ շպիտը սկսվում է այստեղից։ Եկեք եւ բացահայտեք նորարարության փորձագիտության եւ կարեկցանքի կատարյալ համադրությունը։ Երևան Փոստը Գրանադա Հյուզում տեղեկացնում է։ Դրամական փոխանցումներ 1%-ով։
օդանավով 1 փաունդը 2.99, նավով ուղարկեք 1 արկղ, երկրորդ արկղը անվճար, ավտոմեքենաների փոխադրում անհավատալի արժեքներով, ինչպես նաև կահույք և մեծ չափի բեռների փոխադրում։ Ջաքփաթ հագուստի խանութը երկրորդ մասնաճյուղն է բացել Գլենդելի սրտում, որտեղ կարող եք ձեռք բերել եվրոպական եւ ամերիկյան ընտիր հագուստեղեն, կոշկեղեն, աքսեսուարներ, պայուսակներ ամենահարմար արժեքներով։ Նաեւ կարող եք ցանկացած ապրանք պատվիրել եւ ձեռք բերել կարճ ժամանակում։ Ջաքփաթի Գլենդելի հասցեն է 1135 North Pacific Avenue, հեռախոս 818 813 2252։ Ջաքփաթ հագուստի լավագույն կենտրոնը Գլենդելում։ Արարատ ռեստորան, ընտանեկան եւ ընկերական ժամանցի լավագույն հասցե, սիրված արտիստներ, հյուրընկալ մթնոլորտ, հարուստ ճաշացան, անմահական խորտիկներ, Արարատ ռեստորան, հասցեն անփոփոխ, սիրով սպասում ենք ձեզ։ Լավագույն պաղպաղակ, բնական, համեղ եւ մատչելի գներով պաղպաղակը կարող եք ձեռք բերել բոլոր հայկական խանութներում։ Պահանջեք հայկական պաղպաղակ, Թամարա պաղպաղակ։ Նոյան տապան տպարան, Նոյան տապան հրատարակչություն, շարվածքից մինչև տպագրում, զանգահարեք, գրեք, այցելեք, միասին պատրաստենք ձեր գիրքը, ամսագիրը կամ թերթը, որտեղ նշվելու է, տպագրված է Նոյան տապանում։ Սիրելի բարեկամներ, հիշեցնեմ, որ մենք զրուցում ենք սոցիոլոգիական գիտությունների տեխնացու Հայկ Թրոնյանի հետ։ Եվ այսպես ցեղասպանությունը եղել է թե ոչ, այդ մարդն է հարցնում, ասում է այժմ ես ոչ մի բանի չեմ հավատում։ Չեք կարծում արդյոք, որ սա նույն այն քարոզչության հետևանքն է, որը այս վերջի շրջանում է ոնց որ թե տարածվել, առայն որ 65 թվականից նոր այդ հարցը բարձրացավ հայերիս մոտ եւ դա Ռուսաստանին էր պետք, հենց Ռուսաստանին էր պետք, որպես լծակ Թուրքիայի վրա եւ այժմ երբ որ Իսրայելը ոնց որ թե գնում է դեպի ճանաչման, ամենայնպես այս կառավարության որոշումը շատերի գնահատմամբ ասում են ճանաչումը այս ճանաչումը զուտ ճանաչում չէ, այլ սա ինչ-ինչ խաղերի, քաղաքական խաղերի մաս է։ Եվ այսպես, արդյոք այդ կասկածները, որոնք հիմա սերմանվում են, դրանք քարոզչության, քարոզչական հնարքներ չեն, եւ եթե այո, նպատակը դրանց։ Քանի որ ես զբաղվում եմ կոգնիտիվ պատերազմով, շատ լավ եմ հասկանում, թե ինչի արդյունքն է, որ այսպիսի մենք իրավիճակ ունենք, երբ որ մարդիկ լիովին չեն հասկանում ինչ է կատարվում։ Իրականում այսօրվա կոգնիտիվ պատերազմի ինստրումենտները հասել են նրան, որ շատ հեշտ է փոխել մարդկանց մտածելակերպը, եթե դու ունես ֆինանսական ռեսուրսներ, տեխնոլոգիաներ եւ աշխատում ես ամեն օր նրա վրա, որ փոխես մտածելակերպը, որովհետեւ կոգնիտիվ պատերազմի նպատակը դա մտածելակերպ փոխելն է, ոնց մարդ պատկերացնում է իրավիճակը, իրականությունը։ Եվ այո, դուք ճիշտ եք, դա այս տարբեր քարոզչության արդյունք է, որը Հայաստանում տարվում է ոչ թե մենակ ներսում, այլ դրսի ուժերի միջոցով, բայց որ դրա մեջ շատ չխորանանք, ուզում եմ մի հատ հետաքրքիր էզոտերիկ թեորիայի մասին պատմեմ, որը հիմա փիլիսոփայության մեջ շատ է տարածված, մանավանդ այս Իսրայելի, մեկ էլ Գազայի պատերազմի եւ Իսրայելի պահելաձևից ելնելով, կա մի հատ հիպոթեզա, որը ասում է նրա մասին, որ երբ որ երկու տարբեր ազգերի մեջ լուրջ կոնֆլիկտ է լինում, 80 տարի հետո այդ ազգերի մարդիկ, ովքեր ծնվել են այդ տարբեր ազգերի մեջ, 80 տարի հետո այդ հոգիները տեղերը փոխվում են։ Ասենք պատկերացրեք 15 թվականի իրավիճակից հետո այն մարդիկ, ովքեր թուրքեր են եղել, հիմա ծնվել են հայեր, այն մարդիկ, ովքեր հայեր են եղել, ծնվել են թուրքեր։ Նույն ձևի եւ Իսրայելի մոտ է այդ իրավիճակը։ Հոգիների տեղափոխում, այո։ Ու դրա համար, երբ որ մենք այսօր Հայաստանում
չենք հասկանում ինչ է կատարվում, ինչու հայը իրան այդպես է պահում, ոնց որ այսօր մենք տեսնում ենք, դա շատ հեշտ պատասխան է այս թեորիան տալի, որովհետև դրանք հայեր չեն, դրանք հին թուրքերն են, նախկին թուրքերն են, որոնք վերածնվել են հայկական մարմինում։ Ինձ համար դա աբսուրդ է իրականում, ես այդ էզոտերիկ ես չեմ պնդում, որ սա ճիշտ է, ես որպես մոտեցում եմ ասում, որ մենք շատ ցավալի չտանենք այս ինչ կատարվում է։ Նույն ձևի հիմա Թուրքիայում, որ պատկերացնեք, շատ մեծ տարածված է հայկական մշակույթի մասին հետազոտություններ, շատ պոպուլյար է դառել հայկական մշակույթը Թուրքիայում։ Ես մի քանի անգամ այստեղ մեկ փոքրիկ ճշտում։ Ադրբեջանում դա արվում է, որպեսզի իրենց վերագրեն այդ մեր մշակույթը։ Արդյոք Թուրքիան նույնը չի անում։ Տարբեր process-ներ են գնում։ Նայեք, հիմա Թուրքիան փորձում է ձևավորել նոր թուրքական քաղաքակրթություն։ Քանի որ քաղաքակրթական պատերազմների հարցը հիմա դուրս եկել եւ ազգ պետությունը արդեն ուժ չունի, հիմա ձևավորվում է քաղաքակրթություն պետություն։ Ու Թուրքիան ուզում է այդ process-ի մեջ մասնակից լինել ու փորձում է ձևավորել նոր քաղաքակրթություն, որը Թուրան է անվանել, ու այդ Թուրանի տակ փորձում է տարբեր թուրքական լեզուներ ունեցող ազգերին համախմբել, ձևավորելով նոր քաղաքակրթություն, նոր գաղափարախոսություն, ու Թուրքիան հետազոտելով հայկական մշակույթը, հետազոտելով այն ժառանգությունը, որը հիմա թուրքական տարածքում կա, փորձում է դա վերցնել ու սեփականացնել, որ պատկերացնեք, այո, սա շատ լուրջ process է, որ պատկերացնեք Թուրքիան հիմա աշխարհում եւ գիտական եւ մշակութային աշխարհում ներկայանում է որպես Ուրարտուի ժառանգող, ու եթե դուք գնաք Վան քաղաք, ու Վան քաղաքում ամեն տեղ Ուրարտու բառն է տարածված, ու շատ նորմալ է թուրքերի համար, Վանի ապրողների համար ներկայացնել Ուրարտուն որպես իրենց ժառանգություն, որը ասելով, որ դա հայերի հետ ընդհանրապես կապ չունի, դա կապ ունի մեր հետ։ Բայց այդտեղ շատ հետաքրքիր բան կա, այն մարդիկ, ովքեր այնտեղ ապրում են, իրենք գենետիկորեն հայեր են, ու իրենք ուղիղ կապ ունեն Ուրարտուի հետ։ Վան քաղաքը Ուրարտուի կենտրոնն է եղել։ Քրդերի մասին եք խոսում, որոնք հայկական արմատներ ունեն, բայց ներկայանում են որպես քուրդ, որպես թաքնվեն։ Այո, ու Թուրքիան այսա փորձում է, որովհետև եթե դու ուզում ես քաղաքակրթություն ներկայանաս, դու պետք է երկարաժամկետ պատմություն ունենաս, ու դու պետք է պատկերացնես ինչ ես առաջարկում աշխարհին։ Թուրքիայի համար սա շատ լուրջ մարտահրավեր է, որովհետև Թուրքիան այսօր ունի մենակ մի կարևոր դրական հնարավորություն, դա պետականակենտրոնությունն է։ Թուրքական քաղաքակրթության մեջ ամենակարևոր բանը դա պետականությունն է։ Նրանք պետականություն պահպանելու համար պատրաստ են ամեն ինչի։ Իրենք դեռ պատրաստ են հիմա փոխել թուրքական ռեսպուբլիկա գաղափարախոսությունը ձևավորել ուրիշ բառերով, որովհետև հասկանում են, որ թուրքերը քուրդերից քիչ են դառել ու այդ հարցը պետք է իրենք ձևավորեն, ու սա իրենց համար նոր մարտահրավերներ է, որը հաղթահարելու համար իրենց մշակութային հիմքեր է պետք, եւ դա ուզում են օգտագործել մեր մշակույթը։ Ադրբեջանի մոտ մի քիչ ուրիշ process է։ Ադրբեջանը լինելով նոր պետություն, փորձում է նոր ազգություն ձևավորի։ Սա ավելի ուրիշ process-ների մասին է խոսքը, որովհետև հիմա իրենց նարատիվային գաղափարախոսություն է պետք ձևավորել։ Ու մինչև հիմա արդեն 30 տարի է Ադրբեջանի ընդհանուր ազգային գաղափարախոսությունը դա հակահայկական լինելն էր։ Ու քանի որ իրենք ուրիշ ոչինչ բան չունեն, ուրիշ հիմքեր մշակութային չունեն, իրենց պետք է հիմա նոր բան ձևավորել։ Իսկ ձևավորելու համար իրենք օգտագործում են մենտալ պատերազմը։ Մենտալ պատերազմը սա հոգեբանական պատերազմի մի ուղղություն է, որը ուղղված է քո մշակույթն ու պատմությունը քեզնից հանել ու օգտագործել անձնական շահերի համար։ Դրա համար այսօր Ադրբեջանը չունի կոնֆլիկտ, որ եկեղեցիները Արցախի դանք քրիստոնեական եկեղեցիներ են, ինքը հայտարարում է, որ սա մերն է, ու ինչու այդ կոնֆլիկտը չունի, որովհետև ինքը ընդհանրապես ոչ մի բան մշակութային ժառանգություն չունի, իրեն պետք է այդ ժառանգությունը ինչ-որ մի ձևի նոր ազգին կպցնել ու ձևավորել։ Այսինքն հիշում եք ամենաառաջին հարցը Հայաստանի դիրքը եւ դերը տարածաշրջանում։ Դիրքը դուք ասացիք դա մերձավոր արևելք է դարձել։ Այո։ Համենայն դեպս իմ հարցին դուք ասում եք դարձել, ես ասում եմ ընկալվում է թե իսկապես դարձել է, դուք ասում եք դարձել է։ Դարձել է, այո։ Դա դիրքն է։ Ներողություն, իսկ դերը դուք նշեցիք քաղաքակրթական հենքը։
մեր եկեղեցին, որը Ոչ մենակ եկեղեցին, այո, մշակույթը, մեր հասարակության ձևավորումը, հավատքը, պատմությունը։ Հիմա այս դիրքի հետ կապված մենք ոչ մի զարգացում ես հիմա չեմ տալիս, ես տալիս եմ այս դերին։ Փաստորեն եւ Թուրքիան եւ Ադրբեջանը այս դերի վրա են հարձակվել։ Ադրբեջանը ասում է սա ալբանական է, հայկական չի, ալբանական է, իսկ ալբանականը դա ես եմ, այսինքն մեր քաղաքակրթությունը վերագրում է իրեն, նույնը անում է Թուրքիան, մշակույթը անին վերցնենք, անին իմն է, իրենց մոտ որևիցե տեղ չկա նշում, որ դա ինչ-որ հայկական մայրաքաղաք է եղել։ Այո, այսինքն հիմա գնում է հայերի հիմքը, այն ինչը որ հիմքն է, քաղաքակրթական հիմքն է, որը այսօր շատ կարևոր է տարածաշրջանում, նրանք յուրացնում են այդ հիմքը։ Ինչ է անում Հայաստանը, որը տեսնում է դա ամբողջ աշխարհն է տեսնում։ Աշխարհը, որը չի ճանաչում հայերին, գուցե այսպես հալած յուղի տեղ ընդունում է, ասում է, հա, դե իսկապես այդպես է։ Մենք գիտենք, որ այդպես չէ։ Մենք ինչ ենք անում։ Ես համոզված եմ, որ Հայաստանը չի էլ տեսնում դա։ Հայաստանը չի պատկերացնում այս process-ները, ինչի մասին մենք նոր խոսում էինք, որովհետև այս process-ների հիմքը դա առաքելություն է։ Տարբեր քաղաքակրթություններ ունեն տարբեր առաքելություններ։ Հայկական քաղաքակրթության առաքելությունը դա միջնորդ լինելն էր, տարբեր մշակույթների մեջ միջնորդ լինելն էր, ու այս միջնորդությունը հետո մեզնից գնացել է Բուզանդիա, հետո Բուզանդիայից գնացել է Ռուսաստան, հետո հիմա միջնորդությունը Թուրքիան է փորձում իրեն վերցնել, եւ ասեմ ավելին, այսօր Ադրբեջանն է փորձում ներկայանալ որպես միջնորդ տարբեր մշակույթների մեջ։ Ինչի է Ադրբեջանը այսքան խոր աշխատանք տանում Վատիկանի հետ, հռոմեական կրոնի հետ, որովհետև Ադրբեջանը փորձում է հենց այդ միջնորդությունը իրեն վերցնել։ Սա հայկական քաղաքակրթության առաքելություն է եղել դարեր շարունակ։ Նրանք փորձում են վերցնել։ Այո, հենց սրա մասին է խոսքը։ Յուրացնել։ Ու այս դերը, երբ որ ես ասում եմ, սա ոչ թե մենակ պատմամշակութային փորձի կամ էլ կրոնական հարցի մասին է խոսքը, ոչ, սա եւ տնտեսության մասին է խոսքը, սա եւ լոգիստիկայի մասին է խոսքը, սա եւ արհեստական բանականության մասին է խոսքը։ Նայեք, մի հատ օրինակ բերեմ։ Այսօր կա լուրջ խնդիր արհեստական բանականության փիլիսոփայության հարցի մեջ, օրինակ, այն ամենը ինչ ստեղծել է մարդը, կոչվում է մշակույթ, դա եկած էլինական փիլիսոփայությունից մինչև այսօր փիլիսոփայությունը ընդունում է, որ դա մշակույթ է։ Ինչ մարդ ստեղծել է, մշակույթ է։ Արհեստական բանականությունը ստեղծել է մարդը։ Դա մարդկային մշակույթ է։ Իսկ այն ինչ ստեղծում է արհեստական բանականությունը, դա ինչ է։ Մշակույթ է թե ոչ։ Ով է դրա հեղինակը, ում է դա պատկանում։ Սա փիլիսոփական հարցեր են, որին պետք է պատասխան։ Ու այս պատասխանը կարող են տան այն քաղաքակրթություններ, որոնք ունեն երկարաժամկետ հին փորձ, տարբեր մշակույթների հարաբերության փորձ, դա կարող ենք անել մենք, բայց մենք այսօր, ես չեմ պատկերացնում, որ մենք հասկանում ենք դա, թե ոչ, Հայաստանում կան մի քանի մասնագետներ, որոնք հիմա փորձում են ձևավորել այս գաղափարախոսության մտածելակերպը, բայց ընդհանուր օրինակ պետական մակարդակով կամ էլ ազգային մակարդակով ես չեմ տեսնում, որ մենք հասկանում ենք, որ սա խնդիր է մեր դեմ։ Մենք դեռ չենք գողանում են, ոչ թե որ գողանում են, այլ որ մենք մեր դերում չենք։ Այս է ամենակարևորը։ Մենք չենք գիտակցում մեր դերը գուցե։ Մենք չենք գիտակցում։ Ավելի ճիշտ եմ ես ուզում, ճշգրիտ Մենք չենք գիտակցում մեր դերը, առաջինը չենք գիտակցում, որովհետև երկար տարեր մենք չենք կատարել մեր դերը։ Երկրորդը մենք չենք հասկանում դրա կարևորությունը։ Որովհետև երբ որ դու հասկանում ես կարևորությունը, դու արդեն քո փոքր մարմինից դուրս ես գալիս։ Մենք արդեն երկար տարիներ ասում ենք, որ մենք փոքր ենք, մենք որ մեր բաներ չենք կարող անել։ Սա է շատ ցավալին, որը եւ մեր պետությունն է փոքրացնում եւ մեր դերը տարածաշրջանում է փոքրացնում։ Օրինակ, պատկերացրեք, 18 ավտոխտոն ազգեր կան, հին ազգեր, որոնք մեր հետ ապրել են դարեր շարունակ այս տարածաշրջանում։ Այսօր այդ ազգերը ունեն պետականություն։ Ոչ մեկը իրենց շահերը չի ներկայացնում միջազգային կազմակերպություններում, դա զազերն են, դրուզներն են, պամակներն են, թարլիշներն են, մեծ քանակի ազգեր, 18 ազգություն,
ասորիները։ Հիմա պատկերացրեք, որ Հայաստանի Հանրապետությունը հայտարարի, որ ինքը լինելով 5 քաղաքակրթություն է, տարածաշրջանի եզակի Բայց քալիշները բնակվում են, զազերը, տատերը բնակվում են Այո, իրենք կարող են Ինչպես ես բնակվել։ դու պատկերացնում ներկայացնել իրենց շահերը, դա ինչ է Դու հայտարարում ես, որ դու որպես պետություն այս հին ազգերը լինելով քո եղբայր եւ հարազատ ազգություններ, դու ներկայացնում ես, դու պատրաստ ես ներկայացնես իրենց մեջազգային կազմակերպություններում, մշակութային կազմակերպություններում, հայտարարում ես ու սկսում ես այդ աշխատանքը, թող իրենք գան մեզ դիմեն, մենք էլ ներկայացնենք։ Սա քայլեր են, որը դու պետք է անես քո հզորությունը տարածաշրջանում մեծացնելու համար։ Մենք հեռախոսազանգ ունենք, ընդունենք հեռախոսազանգը, շարունակենք զրույցը։ Այո, բարև ձեզ, լսում եմ ձեզ։ Ալո, բարև ձեզ, Տիկին Արաքելյան, մենք եթերում ենք։ Այո։ Այո, բարև ձեզ, պարոն Թրունյան, ողջունում ձեզ հրավեր կնդելից, հետաքրքիր տեսություններ եք առաջադրում, պարոն Թրունյան, բայց իմ հարցը փորձեմ հետվերել մեզ գետնի վրա կատարող իրավիճակին։ Իսրայել, Հայաստան հարաբերություններ, կուզենայի իմանալ այն ամեն ինչ որ կատարվում է, ինչպես եք վերաբերվում այն գաղափարին, որ մենք մոտիկանանք ավելի եւ հավանաբար դաշնակցային նույնիսկ հարաբերություններ ձևավորենք Իսրայելի հետ։ Դուք մի բան նշեցիք, որ 5 տարի առաջ հնարավոր չէր պատկերացնել Թուրքիա-Իսրայել հակամարտությունը։ Կարծում եմ, եթե մոտիկից նայենք նշաններ կային, դուք գիտեք Հունաստան, Իսրայել, Կիպրոս այդ դաշինք է ձևավորվել Թուրքիայի դեմ։ Այդ դաշինքը ձևավորվել է 2016 թվականին։ Եվ դրա պատճառը այն էր, որ դեռ Էրդողանի ժամանակվանից 2000-ականներից Թուրքիան սպառնալիք էր ներկայացնում որպես Օսմանյան այդ վերականգնելու փորձ եւ դա սպառնալիք էր Իսրայելին։ Սա եթե մենք ունենք ընդհանուր սպառնալիք, Ախոյան, դա Թուրքիան է, ինչու մենք չենք կարող, ինչպես մեր բարեկամ ժողովուրդները Հունաստանը եւ Կիպրոսը, նույնպես համագործակցել Իսրայելի հետ։ Դուք նշեցիք օգտագործվելու վտանգը, որ մեզ կարող են օգտագործել։ Սա ասած խնդրեմ, եթե Ադրբեջանը կարող է օգտագործվել Իսրայելի կողմից եւ ստանալ օգուտ եւ դա օգտագործել մեր դեմ, ինչու նույն բանը մենք չենք կարող անել Իսրայելի հետ այդ համագործակցելու օգտագործելու միջոցով։ Ինչպես որ օգտագործվելը նաև նշանակում է լինել օգտակար։ Դուք եթե օգտակար եք, օգտագործում եք եւ այդ ձևով եք ստանում օգուտ։ Սա ինչու մենք չենք կարող այդ ձևով Իսրայելի հետ համագործակցելով ստանալ օգուտ եւ լուծել մեր հարցերը։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Շնորհակալություն հարցի համար։ Մի քանի կետ, որի վրա ուզում եմ շեշտը դնեմ։ Առաջինը դու կարող ես մտնել այդպիսի համագործակցության մեջ, երբ որ քեզ կօգտագործեն, եթե դու ունես ստրատեգիական տեսլական ու հասկանում ես, թե դու ինչ ես քեզնից ներկայացնում ու ինչ դեր ունես տարածաշրջանում ու ինչ նպատակներ ունես։ Եթե դու այդպիսի Ինչը ուներ Ադրբեջանը։ Ինչ ուներ Ադրբեջանը, այո, Ադրբեջանը հստակ հասկանում էր իր նպատակը, որն էր, ինչ էր ուզում, ինչ ռեսուրսներ է պատրաստ ծախսել ու ոնց է պատրաստ, որ իրեն օգտագործել։ Օգտագործելուց ինչ օգուտ կարող են ասել։ Այո, ու ինչ ռիսկեր ունի, որովհետև Ադրբեջանը հասկանում էր, որ իսրայելական, պարսկական, եթե կոնֆլիկտը ավելի խորանա, ինքը լուրջ խնդիրներ է ունենալու, ինքը հասկանալով, հաշվելով այդ ռիսկերը, գնաց այդ քայլի։ Ես դեմ չեմ համագործակցել Իսրայելի հետ, ես դա ընդունում եմ որպես ռեալ process, բայց ես ասում եմ, որ առաջինը պետք է մենք հասկանանք մեր ստրատեգիան որն է, նոր դրանից հետո այդ քայլին գնանք։ Երկրորդ կետը, որի վրա ուզում եմ շեշտը դնեմ։ 2020 թվականի 44-օրյա պատերազմի ժամանակ մեր դեմ պատերազմ է վարել Ադրբեջանը, Թուրքիան, Պակիստանը եւ Իսրայելը։ Մինչեւ այսօր Ադրբեջանում եւ մասնավոր Արցախի տարածքում կան իսրայելական հատուկ զորամասեր։ Օրինակ 8200 հատուկ զորամասը, որը զբաղվում է կապի հետազոտություններով։ Դա այն զորամասն է, որ օրինակ հետազոտել է պարսկական էլիտայի հեռախոսակապերը եւ իրենց լոկացիաները գտել ու դրա շնորհիվ հենց այդ զորամասի շնորհիվ առաջի 2 օրվա մեջ մեծ քանակի զոհեր ունեն, թիրախային զոհեր են եղել։
Այդ նույն 8200 հատուկ զորամասը հետազոտություն է տանում այսօր հայկական տարածքում եւ հայկական սոցցանցերում հետապնդելով եւ զննելով թե ով ինչ դեր ունի Հայաստանում, մեր պաշտոնյաներին են հետևում իրենք, նրանք լուրջ հասկանում են թե ինչ է Հայաստանում կատարում։ Մենք խոսում ենք մի պետության մասին, որը բաց թշնամական դիրքորոշում ունի մեր շահերի հանդեպ։ Դիվանագիտության մեջ կա այսպիսի ֆորմուլա, երբ որ դու ունես թշնամուն պետքա բերես նեյտրալ դաշտ, հետո նեյտրալ դաշտից պետքա բերես ընկերական դաշտ։ Հիմա մենք պետքա այս քայլերով գնանք։ Առաջինը պետք է հասկանանք Իսրայելը միջև այսօր աշխատանք է տանում այդ զորամասը, որի մասին ես ասեցի, ինֆորմացիա է հավաքում Հայաստանի մասին, ու այդ ինֆորմացիան տեղափոխում է ադրբեջանական հատուկ ծառայություններին։ Մենք ունենք գործ այսպիսի պետության հետ։ Առաջինը պետք է այս հարաբերությունները ձևավորենք ու հասկանանք, թե ով ինչ դիրքորոշման մեջ է մտնում։ Ու մենակ այն հարցով, որ կառավարությունը ընդունել է ցեղասպանության հարցը, հիմա մենք գնանք համագործակցության, առաջինը ուզում եմ ձեզ հիշեցնեմ, որ Իսրայելը որպես պետություն մեզ ոչ մի համագործակցության, ոչ մի ստրատեգիական համագործակցության առաջարկ չի արել։ Միջև այսօր այդպիսի առաջարկ չի եղել։ Այո, այսօր Իսրայելում կան քաղաքական գործիչներ, որոնք հայտարարում են, որ պետք է Հայաստանի հետ այդպիսի հարաբերություն ձևավորել եւ ստրատեգիական համագործակցություններ սկսել, բայց ուզում եմ հիշեցնել, որ Ադրբեջանը ունի շատ լուրջ լոբի Իսրայելում ու այդ Ադրբեջանի հետ կապերը Իսրայելի համար շատ կարևոր են։ Իհարկե ես պատկերացնում եմ, որ հիմա փոփոխություններ է կատարվելու, այդ փոփոխությունները մենք պետք է օգտագործենք, բայց առաջինը բերեք մի հատ հասկանանք մենք ոնց ենք ձևավորում մեր արտաքին քաղաքականությունը, ելնելով մեր ստրատեգիական շահերից, մի հատ հասկանանք մեր շահերը որն է, մի հատ հասկանանք, թե մենք ոնց ենք օգտագործում այն կարևոր պատմական հարցերը, որը մեր համար դա իդենտիֆիկացիայի հարցերն են, որից մեկը ցեղասպանության հարցն է, Արցախի հարցն է, մեր մշակույթի հարցն է, մի հատ այսա պետքա պետական մակարդակով մենք ձևավորենք, նոր սրանից ելնելով քայլ առ քայլ սկսենք մեր հարաբերությունները եւ Իսրայելի եւ Թուրքիայի եւ Ադրբեջանի եւ մյուս տարածաշրջանի պետությունների հետ։ Այստեղ նաեւ այսպիսի հարց է բարձրանում։ Իսրայելը ասենք թե եթե ճանաչի կամ կառավարությունը ճանաչել է, մենք սա արտգործնախարարի ելույթն էլ լսեցինք, նա ասաց, որ սա նաեւ պատմական իրողությունն ենք ճանաչել։ Ինչու ենք մենք սրանից բացի, եթե տվյալ երկիր, որևիցե երկիր ճանաչում է որևիցե պատմական իրողություն։ Ինչու է այդ փաստը ընկալվում որպես մենք պարտավորվածություն ենք արդեն ձեռք բերում, պարտավորված ենք, դա ինչ-որ բանի է պարտավորեցնում Հայաստանին Իսրայելի հանդեպ։ Այսինքն պատմական իրողության ճանաչումը ինչ կապ ունի Հայաստան-Իսրայել փոխհարաբերությունների հետ։ Երևի դա վերջի 30 տարվա Նրանք մեզ լավություն են անում, որ պատմությունը ասում են, այո, այսպեսի բան տեղի ունեցել։ Թե ինչի են ասում, դա այլ հարց է, Գազայի, Պաղեստինի հարցը, առանձին կդիտարկենք։ Դա բոլորը հիշում են, որ Թուրքիան Իսրայելին է ասում դու ցեղասպան երկիր ես, Իսրայելը ասում է դու ես ցեղասպան երկիր։ Այդ երկխոսության տիրույթում է գտնվում այդ ճանաչումը։ Դա հասկանալի է, բայց արդյոք դա պարտավորեցնում է Հայաստանին, ինչ պարտավորությունների տակ է դնում Իսրայելի հանդեպ։ Վերջի 30 տարվա մեջ մենք ցեղասպանությունը ընդունող պետությունների հարցում մեծ աշխատանք ենք տանելու ցեղի եւ որպես պետական մակարդակի եւ սփյուռքի ռեսուրսները օգտագործելով ինձ թվում է դա դրա հետևանքն է, որ մենք ինչ որ պարտավորություն ենք զգում, բայց իրականում ոչ մի պարտավորություն չկա եւ Հայաստանի Հանրապետությունը ոչ մի պարտքի մեջ չի ընկնում Իսրայելի դեմ, ընդհակառակը հիմա մենք ունենք հնարավորություն այս հարցը օգտագործենք, որ հարաբերությունը Իսրայելի հետ փորձենք ձևավորենք գոնե ուղենք նեյտրալ դաշտ, գոնե այս հարցերի, որը ես բարձրացրեցի, հարցերը սեղանին դնենք, ասենք օրինակ ինչու 8200 զորամասը միջև այսօր աշխատում է մեր դեմ։
Սա հնարավորություն է, որ մենք կարանք սրանք օգտագործելով շարունակենք ու սա չի խփի այն նոր հարաբերությունների, որը Թուրքիայի եւ Ադրբեջանի մեջ է։ Ես նույն հերոստատիտողի զանգն եմ ընդունում, կարծում եմ արձագանքի կարիք է զգացել։ Այո, լսում ենք։ Այո, իսկ դուք շատ եք Տիկին Ռեքելյանը, շնորհակալություն երկրորդ շանսի համար։ Պարոն Թուրքյան, իմ հարցը, ես հարց ունեմ կապված է ձեր մեծ դիտարկման հետ, որ Իսրայելը երբեք մեզ համագործակցության առաջարկ չի արել։ Ես մի փաստ մեջ բերեմ եւ հետագայում հարցը տամ, այդ փաստը իդեպ Տիկին Ռեքելյանը հիանալի գիտի եւ ինքն է ինձ նաեւ դրա մասին ասել եթերով, որ 10-ական թվականներին, 11 թվականներին, հավանաբար դուք գիտեք, Իսրայելը մինչև զենք առաջարկել Ադրբեջանին, առաջարկել է նաև զենք մեզ։ Մենք մերժել ենք դա Ռուսաստանի պատճառով։ Կարող ենք համաձայնվել, որ մենք Հայաստանը մեղք ունի որոշակի այն հարցում, որ Իսրայելը մեզ փաստորեն առաջարկել է օգնություն, բայց մենք այդ ճանապարհով չեն գնացել եւ հետագայում նրա հարաբերությունները խորացել են Ադրբեջանի հետ եւ հետագայում ձևավորել են ձեր այդ օբյեկտը, այդ կորպուսը, որ հիմա գործում է Ղարաբաղում, արդյոք եթե Իսրայելը պատրաստ էր այն ժամանակ մեզ առաջարկել զենք եւ օգնություն, սա չի նշանակում, որ կա շանս, որ հիմա էլ մենք կարող ենք համագործակցել եւ մեր հարաբերությունները խորացնել Իսրայելի հետ։ Ձեր ասած ճանապարհով նեյտրալ հետո բարեկամություն, բայց որ այդ շանսը, այդ առաջարկը եղել է։ Շնորհակալություն։ Ես առաջինը ասեցի, որ հիմա մեզ Իսրայելը ոչ մի առաջարկ չի անում։ Ես չասեցի երբեք չի արել առաջարկ, ես այդ պատմությունը չի անելու, ես այդ պատմությունը շատ լավ գիտեմ, բայց բերեք նույն ձևից ես հիշեցնեմ, որ մենք 2010 թվականների ժամանակաշրջանում չունենք էլ ուրիշ հնարավորություն ու ես միչև հիմա կարծում եմ, որ մենք ճիշտ ենք արել, որ չենք խորացրել մեր հարաբերությունները այն ժամանակաշրջանում Իսրայելի հետ, որովհետև մենք ունենայինք լուրջ խնդիր Պարսկաստանի հետ։ Ու սա այն, որ Ադրբեջանը մտել է այդ հարաբերությունների մեջ եւ մեծ հարց է Ադրբեջանի ապագան ինչպիսին կլինի, որովհետեւ դա մեծ պարտք է, որը Ադրբեջանը պետք է վճարի ու հիմա քանի որ տարածաշրջանում Պարսկաստանի դերն է աճում, Ադրբեջանը Պարսկաստանին էլ պետք է պատասխան տա։ Ես կարծում եմ, որ առաջինը, եթե մենք ձևավորենք մեր դիրքորոշումը, դա կբերի եւ նրան, որ մենք կարողանանք ճիշտ ձևի այդ հարաբերությունները նույն Իսրայելի հետ էլ շարունակենք, բայց ուզում եմ հիշեցնել, ոչ մի մեղք մենք չունենք, ոնց կարող է խոսալ նրա մասին, որ մենք ունենք մեղք մեր թշնամու դեմ։ Իսրայելը, նորից եմ կրկնում, դա պետություն է, որը մեր դեմ պատերազմ է տարել։ Մենք ունենք մեր դեմ պատերազմ տանող պետություն։ Դուք չեք խոսում միայն զենքի վաճառքի մասին, ճիշտ է։ Այո։ Հերոստատիտողի հարցը զենքի վաճառքին էր վերաբերում եւ երևի թե Իսրայելի եւ Իրանի փոխհարաբերությունների։ Ես ուզում եմ ասել, որ նոր առաջարկ այս ցեղասպանությունը ընդունելուց հետո չունենք, որ այո, լսում ենք ձեզ, բարև ձեզ։ Բարի երեկո ձեզ։ Ողջունում եմ ձեզ, պարոն Հայկ։ Պարոն Հայկ, Իսրայելը երբ որ ուզում է մեր ջենոսայդը, կոտորածը ընդունի մեր սիրուն աչքերին կարոտ չի, նա ուղղակի մեր հարցը ուզում է օգտագործի որպես զենք Թուրքիայի դեմ, քանի որ Էրդողանը ասեց, որ դուք Գազայում ջենոսայդ եք անում։ Օրինակ, տարիներ առաջ ես անձամբ լսում էի իրանց լուսավորության մինիստրը Իսրայելի, երբ որ բեմի վրից ես անձամբ եմ լսել, ասաց, որ ամոթ է մեզ, մենք ջենոսայդ տեսել ժողովուրդ ենք, պետք է ընդունենք հայկական ջենոսայդը։ Գիտեք ինչ արեցին լուսավորության մինիստրին, աշխատանքից հեռացրին այդ արտահայտության համար, հեռացրին գործից այդ մեծ պաշտոնից։ Իսկ գալով Թուրքիային մենք չենք կարող նրանց հետ վատ լինել, որովհետև այն սովետը կար, սովետի վախը կար, հիմա մենք անկախ ենք, եթե մենք Թուրքիայի հետ վատ լինենք, մենք լուրջ պրոբլեմի առաջ Թուրքիան մեզ կկանգնացնի։ Դա չի նշանակում, որ մենք սիրում ենք Թուրքիային, մենք լուրջ հարցեր ունենք իրանց հետ, գուցե ապագայում լուծենք։ Իսկ Իսրայելի պատմությունը, ես մի փոքր պատմություն գիտեմ, ուսումնասիրում եմ նրանց պատմությունը։ Երևի մեր հայրը չգիտեմ, որ
Իսրայելը 4-5 հատ հայ թագավոր ա ունեցել, պարոն Հայկ, ինչա ձեր կարծիքը այս մասին, շնորհակալ եմ ձեզնից։ Շնորհակալություն։ Իսրայելը երբ որ ունեցել է հայկական թագավորներ, դա հրյաների պետությունը չի եղել, դա քրիստոնեական պետություն է եղել, բայց ես ուզում եի ուրիշ բանի վրա արձագանքել, անկախության հարցի մասին եմ ուզում պատասխանեմ։ Ուրեմն կա այսպիսի տերմին, որը կոչվում է սուվերեն լինելը, դա մենք ընկալում ենք որպես անկախություն, բայց իրականում ինքը իր մեջին շատ խոր գաղափար ունի։ Ինքնիշխանությունը ինքն է եւ անկախ լինելու հետ կապ ունի, բայց նայեք, դու սուվերեն ես մենակ այն ժամանակ, երբ որ ինքդ հնարավորություն ունես, երբ որ արտահերթ իրավիճակ է, ինքդ որոշում կայացնես։ Ոչ թե նայես Ռուսաստանին կամ Թուրքիային կամ չգիտեմ ուրիշներին, Ամերիկային, Ֆրանսիային, այլ դու ես պատասխանատվությունը քո վրա վերցնում ու ինքդ այդ հարցը սկսում լուծել։ Եթե մենք այսօր հնարավորություն ունենք չնայել Ռուսաստանին, բայց նույն ձևի հնարավորություն չունենք չնայել Թուրքիային կամ ուրիշ պետություններին, դա նշանակում է, որ մենք մինչև այսօր սուվերեն չունենք։ Շնորհակալություն, ինձ հուշում են, որ արդեն շատ քիչ ժամանակ է մնացել, ես փորձեմ ամփոփել եւ վերջին այսպես այդ ամփոփմանը դուք ասեք այո թե ոչ, ճիշտ է թե ոչ եւ ձեր վերջնական ձևակերպումը տվեք։ Մենք խոսում ենք Հայաստանի դիրքի եւ դերի մասին։ Դերի մասին խոսելով մենք խոսեցինք, որ այս պահին մենք ականատես ենք լինում, թե ինչպես են այն հիմքերը, որոնք մեր քաղաքակրթության հենասյուներն են, հիմքում են ընկած, այդ հիմքերը փորձում են յուրացնել, որպեսզի մեզանից խլել։ Ես այդպիսի ձևակերպում տվեցի խլել։ Արդյոք դուք չեք համարում, որ դիրքի մասին խոսելով մենք մեզ հարավային Կովկաս ենք ասում, ոմանք եվրոպական սահման են ասում, դուք ասում եք մերձավոր արևելք, մենք պետք է վերջապես գնահատենք այնուամենայնիվ իսկապես որ երկրների հետ ենք մենք սերտ համագործակցում, որոնք են մեր դաշնակից երկրները, մեր տարածաշրջանի մասին է խոսքը, չենք խոսում եւ ուծեև դա եվրոպական իսկապես սահման է, Եվրոմիությունն է մեր դաշնակից երկիրը։ Այսինքն առաջինը մենք մեզ համար եւ ամբողջ հասարակությունը պետք է հասկանա, որ տարածաշրջանն է, որ տարածաշրջանում է գտնվում այնուամենայնիվ Հայաստանը այսօրվա քաղաքական, գեոքաղաքական ուրեմն պատկերացումներով։ Եվ երկրորդը, մենք պետք է պաշտպանենք մեր պատմությունը, այդ ձեր այդ պատմությունը, այդ փոքրիկ ակնարկը, որ դուք ասացիք, այդ մարդը ասում է, ես արդեն ոչ մի բանի չեմ հավատում, ես արդեն ինքս չգիտեմ ինչ է եղել ցեղասպանության այդ հետ կապված, մենք պետք է հրաշալի իմանանք մեր պատմությունը, պաշտպանենք մեր պատմությունը եւ մեր քաղաքակրթության հենասյուն հիմք հանդիսացող աղյուսները, մշակույթը, ստորակետով կարող եք դուք ասել, ինչն է մեր քաղաքակրթությունը, մեր եկեղեցին, ինչն է քաղաքակրթության հիմնասյունը, պաշտպանենք պատմությունը, պաշտպանենք աղյուսները, ոչ թե նվիրենք նրանց, ով ուզում է յուրացնել դա եւ մեր ուժը իրենց վերագրել, մեզ թուլացնելով։ Ես ոնց որ թե այսօրվա մեր զրույցը կարողացա այսպես ձևակերպել, ուղեք, շտկեք, վերաձևակերպեք։ Առաջինը ուզում եմ կրկնեմ, որ այո, մենք դառել ենք մերձավոր արևելք, որովհետեւ Ռուսաստանը երբ որ դուրս է եկել կամ մենք դուրս ենք եկել Ռուսաստանի ազդեցության տակից, մենք կովկասյան այս գեոպոլիտիկայի շրջանից դուրս ենք եկել։ Ու բացի դրանից, որ մենք ենք դուրս եկել, մեզ արևմուտքը, Եվրոպան եւ ԱՄՆ-ն մեզ նայում է որպես մերձավոր արևելքի մաս, մեր հետ առանձին չի իր քաղաքականությունը պատկերացնում, այլ պատկերացնում է Թուրքիա, Իսրայել, Պարսկաստան այս հարաբերությունների մեջ։ Դրա համար մենք պետք է սա լավ հասկանանք ու լավ հասկանալով պատկերացնենք մեր դերը այս հարաբերությունների մեջ, որը պետք է լինի ու ոնց մենք կարող ենք մեզ ձևավորենք։ Դրա համար եմ ես կրկնում, որ մենք պետք է Իրաքի, Եգիպտոսի հետ հարաբերությունները խորացնենք։ Երկրորդը, մեր քաղաքակրթությունը դա ամենակարևոր բանն է, որը մենք այսօր որպես կապիտալ ունենք, որովհետև լինելով հին ազգերից մեկը, հին քաղաքակրթություններից մեկը, մենք կարանք աշխարհին
տանք տարբեր հարցերի պատասխան։ Ու լինելով փոքր պետություն, մենք այսօր չունենք հնարավորություն մեծանալ եւ հզորանալ, եթե չմտնենք ցանցային դաշտ, եթե չմտնենք մետաթվային դաշտ, իսկ այդ դաշտը դա մշակույթի դաշտն է, որի միջոցով մենք կարողանանք եւ ձևավորել մեր տնտեսությունը։ Այսօր Հայաստանում մենք ստեղծել ենք գիտահետազոտական կենտրոն, որը կոչվում է Աշխարհ, որը զբաղվում է այլ քաղաքակրթական հետազոտություններով, Ես հույս ունեմ, որ դա կդառնա ինչ-որ հարթակ, որի միջոցով մենք կկարողանանք մեր տեղն ու դերը ձևավորենք, ու ես կոչ եմ անում բոլորին, ովքեր այս հարցով հետաքրքրված են եւ իշխանությունը, եւ հասարակությանը, եւ Սփյուռքին, եթե մենք չփորձենք մեր տեսլականը դեպի աշխարհ փոխենք, աշխարհը չի փոխվի։ Ես շատ շնորհակալ եմ ասուրվածության համար։ Շնորհակալություն ձեզ։ Շնորհակալություն սիրելի բարեկամներ, շնորհակալություն սիրելի հեռուստադիտողներ, ձեր մասնակցության համար։ Շնորհակալություն, որ դիտում եք մեզ։ Սոցիոլոգիական գիտությունների տեխնացու Հայկ Թրունյանն էր մեր այսօրվա հյուրը։ Զրուցվարում էր Գայանե Առաքելյանը, բարին ձեզ։